Բարև Հայր ջան, շարունակում ենք մեր սուպերմարկետ սիմուլյատորի խաղը։ Մինչև ես սկսեմ խաղը, դու դիջեք լայքեք վիդեոն, տարածեք եւ բաժանորդագրվեք ալիքին, որ բաշ չթողնեք մյուս հետաքրքիր խաղերը։ Ուրեմն ինչ ապրանքներ ունենք, բերենք շուտ լսենք, որ անտը բաց ենք արդեն։ Ես կոլաները ունենք, կոլա չէ, քիչ եմ ունեցել։ Այսի դնենք ստեղ, այս ինչա, այս ապրանքի համար դարակ չունենք։ Ես այսօր ուզում եմ մեր խանութի իշխան տեղ կա ապրանքներ բերենք լսնենք, որ լիքը փող աշխատենք։ Ես մի հատ ֆուլ լսնեմ խանութը։ Մի հատ պոլտաները առնենք։ Երկու հատ բոլը։ Զարկաստանք թողա։ Փող չունենք։ Լավ, չունենք, չունենք։ Չոկո պիններն ստեղ պրծնում ունենք ստեղ։ Չէ, եսի տանենք։ Ստորտուրից ֆուլ լսնենք, բացենք խանութը։ Չոկոպի պատվիրենք մի հատ հենց հիմա։ Եկա մորջուջ եմ, սպասի։ Շուրջան, այդ մի հատ ապրանքներս առնում, միջև այդ 2-10 12-49 Պրովով 3 դոլար, 7 դոլար պիտի քեզի զդաչի տամ։ Այս չոկոպիներից պիտի պատվիրը։ Բայց եսօր ոնց որ մարդիկ քիչ են։ Ժողովուրդ ջան, լայքերի մասին չեն մոռանում։
19:86. Ես ինչ ասում, ստեղ կարող որ գները չեն դրը, որ ապրանքի գինը չեն դրը, շեսաղ դրած է, բխի այդ կնքիչ, ես որ ավարտենք ու հաջորդ օրվանից ֆուլ խանթը լսնենք ու բացենք. 16:47 3:68 6:42 Քարտով էլ աղբորպես, 28:06 28 Մեզի աշխատող ապետ, թե չէ եսա, որ խանութը մեծացրինք, չենք հասցնելու, ես ինչնա, տանենք զապրավկա անենք. Ես էլ տանենք թափենք. Երկամ սպասեք, մի հատ կոլա, մի հատ ալուր, 5:98 26:61 Հաջողություն Արդեն երկրորդ օրով ենք Հաջողություն մի հատ ջուր Կարտով էլ Cent. Oi, cent tur. Ezi piti tam, 4:01 Da, ոնց որ ապրանքները պրծնում է Սոկերից 4 տեսականին բերենք շուտ զապրավկա անենք Ես մի հատ դնենք ստեղ Կարելի ամեն ապրանքից երկու տեղ լցնենք Ստեղ էլ ինչ սոկ ունենք Չունենք չոկոկ բաները տանենք լցնենք Ուրեմն ինչ են զարկած տալի, սոկերը, ջուրը ու սոդա, եթե սոդա է էլի, 1:23
Չորս, այդ սոդը, լավել է ստանը թողրը, գալիս եմ, սպաս եք արա, տասու, պսան իննը, աջող, Ասնը 8 ու 75 պիտի տամ Նխի, խի մինուս Հաջով Կարտով 32 ու 76 աջողություն Այ մարդ, էյան խես ծուս տալի ես էյանն եմ կայնած 299 13 ծենտ պիտի տամ կեզի Այդով ու պարջան Ուտու 30 նաշպուս Սան չորս դոլար մետել 72 ծենտ Հաջող Դո հոպար ճան ես որ արդեն 4 անգամ է կար Կարտով 26 45 Որո, սաղ պրծավ ապրանքները Ես իշնա Ամեն ապրանքներ պրծավ Եսի դնենք ստեղ Ես իշնա ջուրը բերում եմ, սպասի լավ ժողոր ջան ես ստոպ տամ խաղը վիդյոն ստոպ տամ թազա օրով կսկսենք վեր ժողոր ջան հիմա սկսենք մի հատ ապրանքները ֆուլ լսնենք ու խանութը բացենք ես համել ուզում եմ մի հատ խալաձենիկ առնեմ ովհետև մեր խանութը դատարկություն է տիրում հիմա մի հատ տենանք ինչ ենք զարգաստալի ջուր ենք զարգաստալի ես դրոժը ալուրը ինչա դրանից հետո միատ կապուտ ալուր մայոնեզ ոպշում էլ լիկ ապրանքներ ունենք ուրում եմ միատ կոլը միատ սրանից հետո միատ սրանից, միատ չոկո պիկ ու այս երկուսից 119 դոլար միատ գավուլ լսնենք, խալաձենիկ առնենք, խալաձենիկի մեջ տենանք ինչ ապրանքներ ար դասավորումում այս սոկերը որ տեղը ծացը դե վերևը, ծացն ավանցոր
Պիսի տանենք գցեն զիբիլի ամանը։ Ժողուր ջան, եթե խաղը դուր է գալի, անպայման կոմենտներում գրեք էլի։ Եսի որտեղ պիտի շարենք։ Եսի որտեղ է շարենք, լավ ստեղ տակը շարենք։ Սել տանենք գցենք։ Հետո սեղանից։ Եսի դնենք ստեղ, ստեղ սոտիր էլ ունենք, հա, լավը, ես էլ ստեղ։ Հաջորդ վիդյոյում ես անպայման փող կաշխատեմ, որ աշխատող վարձենք, որ ապրան հերբերի դասավորի, թե չէ ես էլ չեմ հասցնում։ Ես էլ մեր պահեստը կլնի, եսի դնենք ստեղ։ Մեկ էլ լեսի, ես սրանից ունենք, ստեղ տանենք ես էլ, հետո էլ ինչ պիտի բերենք, կապուտ ալուր, չոկոպա, ջուր ու մայոնեզ, միած սրանից, սրանից, միած ջուր, էլ ինչ պիտի պատվիր էինք, լավ ես կանը թողկա, նոր կտենանք ինչ մնաց, ինչ ջրերը զապրավ կանենք, ինսի ստեղ, չոկոպա պիտի բերենք, լավը հիշում։ Ես իստեղ $100 փող ունենք։ Չոկոպա մեկ էլ ալուր։ Միատ չոկոպա, միատ էլ ես կարմիր ալուրներց։ Սյո, էլ փող չմնաց, փող աշխատենք, խալաձենի կբերենք, տնենք, ֆուլ լսնենք, իսի ստեղ, ինս էլ ստեղ, լավ ժողուր ջան, որպեսի շատ երկար չտևի խաղը, ես ստոպ տամ, խալաձենիկի համար փողը աշխատեմ ու միանամ ձեզ, վեր ժողուր ջան, ես հենց նոր առամ մեր խալաձենիկը, հենց հիմա ես գնամ զարկաստամ ինչ պետք է խալաձենիկը լսնելու համար, ես պանիրից, սմետան, նեսրանից, յոգուրտ, վերջ ժողուր ջան, այսքանը հենց հիմա զարկաստանք շուտ լսնենք խալաձենիկը ու այսքանով ավարտենք մեր այսօրվա խաղը, ի՞նչ եմ զարկաստալ, ի՞նչ եմ զարկաստալ, միատ էլ պատվիր ենք, միատ սրանից $55, այս շատ է, փողը չի երիկում, լավ միատ է սրանից, իշկան է կազմում, չէ ես կան էլ չինում,
միատ սրանից, միատը սրանից, էլի չինում, լավ միատ պանիրը ձարկաստանք, ուվ սյո, ես անպայման հաջորդ վիդյոյի համար լիքը փող կաշխատեմ, որ հաջորդ վիդյոն ամենը լավ վիդյոն լինի, աշխատող կբերենք, տարածքը կարող մեծացնեմ, հլը չեմ իմանում, 697 կդնենք 7 հենց, 7 դոլար, վեր ժողուրջան, այսօր այսքանը հուսով եմ ձեր դուր եկավ, անպայման լայքիք վիդյոն, բաժանորդագրվեք ալիքին, որ բաշտողնեք մյուս հետարքիր նոր խաղերը, աջողություն.